Մալխասյան Նարաքսինեկյանի ծնվել եմ Արատի մարզգյուղ Բարձրաշենում։ Ապրիլի 2-ներ առավոտը ժամը 9-ին գումարտակիր ամանատարը զանգել էր արդեն դիրքի հավաքտային հրահանգավորել էր, որ հակառակորդը կավատահանքեր հանի առաջնագիծ։ Դրա համար մենք արդեն պատրաստվել էինք, նախապես մեր սնարյատները հավաքել էինք։ Ժամը արդեն 12-ներ հերթափոխ էր կատարվում դիրքում։ Ես արդեն պարկած էի իմ հանգստի ժամներ, երբ ուղղաթիռի ձայնը լսվեց, զվազելով դուրս են գալիս, զենքերը վերցնում ենք, դուրս են գալիս մեր կացանի դիմաց, արդեն տեսնում, որ խրամատի հետևից ուղղաթիռը դուրս է գալիս։ Այդ ժամանակ արդեն կրակ եմ բացում ուղղաթիռի ուղղությամբ, դրանից մի 4-5 վայրկյան երևի բան չեն կարող տենանք, ծուխ էր ահավոր, հետո որ արդեն տեսանելիությունը բացվում է, կարում ենք տենանք, տենում ենք, որ ուղղաթիռը ընկել է արդեն։ Ինչ կա, մոսո։ Գրանտամյոտով, RPG-7։ Հենց ուղղաթիռը ընկնելուց հետո ուղևորներից 2-ը ողջ էին մնացել, բայց վնասվածքներ ունեին, բայց որ չէին կարող մոտենալ ուղղաթիռին, իր պատրոններն էր պայթում կրակի մեջ։ Դրա համար որոշեցինք խոցել էլի հակառակորդին։ Եթե հնարավորություն ուներ, անպայման պիտի վերցնեինք էլի գերի, բայց չկարողացանք էլի։ Մեր սահմանում գտնվող տղեկին կասեմ, որ դուխները տեղը պահեն, մենք էլ հեսա բարձանալու ենք ու բոլորով միասին ինչ պետքա պիտի անենք։ Մեր զոհված տղեկի տանիքներին ցավակցում եմ, իրենք քիչ գործ չեն արել, մեր երկրի, մեր հողի համար են արել, իրենց ընտանիքների համար են արել, ու ոչ մեկ չի կարա էլի չգնահատի կամ մոռանա այդ ամեն ինչը։ Երկրպա կամավորականների միության նախագահի Արցախ երրորդ գեներալ լեյտենանտ Մանվել Գրիգորյանի հրամանով Նարեկ Սիրեկյանի Մարխասյանը պարգևացնում է ԵԿՄ 20 տարի հոբելյանական մեդալով իր սխրագործությունների համար, որոնք կատարել է ապրիլի 2-ի գիշերը։ Բարով այլես, ուսում եմ վերջինի չի։ Հրաման համար 48 երկրապա կամավորականների Հայաստանի երկրապա հուշամեդալով պարգևատրվում է սխրագործության մյուս մասնակիցը Արայիկ Սարգսի Գրիգորյանը։ Գրականության ինստիտուտի տնօրենն է Գիտությունների ազգային ակադեմիայի դոկտոր մեր Վարդան Դևրիկյանը, գրող հրապարակախոս։ Այս օրերին մեր այս հերոս տղաներին, մեր արյուս տղաներին առանց բժիշկների միջամտության, որոնք փրկել են շատ շատերն ու այսօր շարունակում են, պարգևատրվում է Էրիկ Գագիկի Պետրոսյանը։ Բազում կյանքեր փրկեք, հա, արդից օգտվելով մեր տղաներն ինչ կցանկանայ ասեմ, ինքը ասում են, չէ, կյանքը վերքա շատ է, փորձություններով շատ է, Աստված ստասա ձեր վերջի վերքը լինի, էլ կյանքում ուրիշ վերքեր չստանաք, բարի ծառայություն լինի, ժամանակ երբ որ գա զորացրվեք, բոլորդ են հրավիրում եմ մատնատա, երբ որ բոլորդ, երբ զորացրվեք, խոստացեք, որ կգաք առաջինը կգնանք միասին ամբողջ մատնատանը ձեր ցույց կտանք։ Եվ մեր մյուս բժիշկին պարգևատրենք Նորիկ Սամարի Դևրիկյան, դոկտոր Նորիկ Սամվելի Ճղրիկյանին։ Մեր երկրապող 20-ամյակ երկրապող կամավորականների ազատամարտիկների 20-ամյակ 20 տարվա ունիված մեդալ է ունենալ, դրանց արդեն 25 ամյակ նալ ստացել, ես այդ մեդալով եմ ուզում պարգևատրել, քանի որ առաջին հիվանդներին դիրավոր զինվորներին է պարգևատրել, որ դուք մեր զինվորների կամ մեր հայոց բանակի հետ առողջությունը սենց անում պահ։ Սրտնաս քան ես շնորհավորում եմ եւ ուզում եմ, որ պատիվացնեմ մեր այդ շնորհակալությունը բոլոր ազատամարտիկների, այն տղաներին, որոնց 20 տարի, 25 տարի առաջ այստեղ այս հիվանդանոցում են եւ բարգեւ բան են արել, այս տարածքները ազատագրել են եւ այլն։ Շնորհակալություն։